Մեր ընկերությունը տարածաշրջանում լավագույններից է, հազարից ավելի աշխատող, միջինից բարձր աշխատավարձ ու միջինից ցածր շահագործում։ Մեզ մոտ աշխատելու համար մարդիկ մատաղ են անում, իսկ ուսակեր մարդիկ կաղամբի գլուխ են ծփում։ Բայց քանի որ ձեր տվյալները շատ լավն են, դուք վաղվանից կարող եք գալ աշխատանքի։ Վաղվանից չեմ կարող, մեկնում եմ հանգստանալու։ Շահիր երազանքդ մեկ սպինով, նոր բնակարան, նոր ավտոմեքենա կամ անմոռանալի ուղևորություն, պարզապես խաղաս լոտ խաղեր, հավաքված տոմսերով մասնակցիր խաղարկությանը և դարձրու երազանքդ իրական, աջարաբեթ կետեյեմ, միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, արդեն որոշել եք որտեղ եք անցկացնելու ձեր ամառային հանգիստը։ Ոչ, չեմ որոշել, ես չեմ ուզում։ Այո։ Որտեղ։ Հայաստանում։ Ինչու եք նախընտրել այս անգամ կամ միգուցե։ Մենք նոր ենք տեղափոխվել Հայաստան մի քանի շաբաթ, ուստայ ենք ապրելու դրա համար։ Այսինքն տեղափոխվել եք ապրելու, ոչ թե Միացյալ Նահանգներից տեղափոխվել ենք Հայաստան մշտական բնակությամբ։ Տաթևի վան կգնանք Ծաղկաձոր։ Այսինքն նախընտրում եք հանգիստը Հայաստանում անցկացնել։ Իհարկե։ Մոտավորապես որքան գումար եք նախատեսել հանգստի համար։ Ես չեմ կարող ասել, ես չգիտեմ։ Գումարը ես չեմ որոշողը։ Ես այստեղ եմ անցկացնելու Երևանում։ Անապայում եմ անցկացնելու եղբորս մոտ, համ աշխատելու եմ, համ էլ հանգստանալու։ Դեռ չենք որոշել, բայց երևի Հայաստանի տարածքում։ Հայաստան, Փառնա, այս տարի որոշենք Հայաստան։ Արդեն եկել ենք մեր ամառային հանգստի Ծևանում ենք անցկացել, շատ գոհ ենք։ Ձեզ էլ նույնը խորհուրդ կտամ, գնացեք։ Այս տարի անպայման Ծևանում։ Ձեր հանգիստը նախընտրում եք Հայաստանում անցկացնել, թե ավելի շատ արտասահմանում։ Ոչ, Հայաստանում, Սևանում, այս տարի անպայման Սևանում։ Չեմ մեկնելու։ Վերջին անգամ երբ եք հանգստանալու գնացել։ 2 տարի առաջ։ Հայաստան թե արտասահման։ Կաբուլեցի։ Իսկ երբ եք պատրաստվում հանգստի գնալ, եթե ոչ հիմա։ Կախված է գումարից։ Տեղում եմ հանգստանալու։ Հա, մամայիս մոտ Կիպրոսում։ Սովորաբար Հայաստանում եք լինում, թե գնում եք արտասահման։ Սովորաբար Հայաստանում եմ լինում, բայց ամառները գնում եմ մամայիս մոտ։ Հայաստանում որտեղ եք նախընտրում անցկացնել հանգիստը։ Ջերմուկ, շատ եմ սիրում Ջերմուկում հանգստանալ, Ծաղկաձոր։ Ճիշտն ասած չեմ որոշել, որտեղ երևի ոչ մի տեղ էլ չեմ գնա։ Վերջին անգամ երբ եք գնացել հանգստանալու։ Ես ձեզ այսպես ասեմ, ես հանգստանալու ամառային ամիսներին չեմ գնում, բայց գնում եմ Եվրոպա ծանոթներից մոտ, այդպես ասեմ, բայց դա ամռանը չի լինում, այսինքն տարվա մեջ, երբ հարմար է լինում այդ ժամանակ։ Ամառային հանգստի մասին դեռ չեմ հասցրել մտածել, որտեղ դեռ աշխատանքային փուլում ենք, ամեն դեպքում դեռևս պլաններ չկան։ Չեմ պլանավորած, որովհետև հյուրեր պետք է ունենամ, ըստ այն ամեն պլանավորում եմ, պլանավորելու եմ։ Սովորաբար Հայաստանում որտեղ եք սիրում հանգստանալ։ Բոլոր Հայաստան ինձ համար հանգիստ կհամարվի, նույնիսկ Երևանը, այսինքն նշանակություն չունի, կարևոր է անչադվել աշխատանքային իրավիճակից, տարբեր տեսակի որևէ դեղ գնալ Հայաստանի մեջ, թեկուզ լինի Հաղպատսանահին, թեկուզ լինի Արցախ, Սևան կամ որևէ դեղ։ Ճիշտն ասած, այս տարի ոչ մի տեղ։ Իսկ անցած տարի ուր եք գնացել հանգստանալ։ Անցյալ տարի Հայաստանով գնացել ենք Աղվերան, Աղվերանում ենք եղել անցյալ տարի։ Այսինքն հանգիստը սովորաբար նախընտրում եք Հայաստանում անցկացնել։ Դե հիմնականում այո, ֆինանսական խնդիրներից ելնելով այո, անցկացնում ենք Հայաստանում։ Մոտավորապես որքան գումար եք ծախսում հանգստի համար։ Դե ճիշտ ասած, այդպես չեմ կարող ասել, նայած քանի օրով ենք գնում, լինում է 7 օրով ենք գնում, լինում է 5 օր ենք գնում, չգիտեմ, չեմ կարող այդպես հաստատ ասել ինչքան։ Ոչ։ Սովորաբար որտեղ եք նախընտրում հանգստանալ, արտես, արտ դուրս տարբերություն չկա, որտեղ որ ավելի հանգիստ ես։ Երկրի ներս մի երևի թե։ Հայաստանում ձեր ամենասիրած հանգստավայրերը որտեղ են։ Դիլիջան, Ջերմուկ։ Մեր բնությունը այնքան գեղեցիկ է, որտեղ էլ հնարավորություն լինի անցկացնելու, ես թվում է շատ լավ կլինի։ Մոտավորապես որքան գումար եք ծախսում հանգստի ժամանակ։ 3 օրվա համար 100-150 000 դրամ։ Իսկ արտասահմանում ձեր հանգստի նախընտրած վայրերը, երկրները որոնք են։ Իտալիա, Անգլիա։ Հայաստանում ծառայությունների մատուցման գինը համապատասխանում է որակին։ Ինձ թվում է այո։ Առայժմ ոչ, բայց պլաններ ունենք։
Որտեղ եք պլանավորում անցկացնել? Ոչ Հայաստանում։ Երևի Եգիպտոս, տեսնենք ոնց կստացվի։ Այսինքն սովորաբար նախընտրում եք Հայաստանից դուրս հանգիստը։ Այո, իհարկե, որովհետև Հայաստանում ոնց որ ավելի ոնց որ թանկ է ստացվում, քան արտերկրում։ Իսկ Եգիպտոսից բացի սովորաբար որտեղ եք մեկնում հանգիստ։ Եվրոպայում, այո։ Այսինքն Եվրոպա, մենք Եվրոպան, ավելի ճիշտ, հետո նոր մնացած երեխաների հետ արդեն ծով, բան որպեսզի մի քիչ ավելի շատ կոփվեն։ Այո, երեխաներից հետ Ռուսաստանից։ Այսինքն սովորաբար Հայաստանից դուրս եք անցկացնում ձեր հանգիստը։ Հանգստի ի՞նչ տեսակ եք արդեն։ Հանգիստ թորնիկներից հետ։ Թորնիկներից։ Այսինքն ամեն տարի ձեր հանգիստը Ռուսաստանն է թորնիկների մոտ։ Ներից հետ, հա, երեխաների թորնիկների հետ։ Ես հանգիստ եմ սիրում, աղմուկը, ծովը ինձ չի հետաքրքրում։ Այո։ Որտեղ։ Ծաղկաձորում։ Մոտավորապես որքան գումար եք նախատեսել հանգստի համար։ Ես մոտավորապես չեմ նախատեսում, 200-300 կոմերը։ Հանգստի արտասահման մեկնում եք, թե սահմանափակվում եք Հայաստանում։ Հայաստանում։ Գոհեք ծառայությունների մատուցման որակից, գնից։ Բավարար է։ Լավ։ Սովորաբար որտեղ եք նախընտրում հանգստանալ, արտասահմանում թե Հայաստանում։ Լինում է եւ Հայաստանում, եւ արտասահմանում։ Տարվա մեջ կարող ենք լինել եւ այնտեղ, եւ այնտեղ։ Մոտավորապես որքան գումար եք նախատեսում կամ պահում հանգստի համար։ Տարբեր է։ Արտասահմանում։ Իսկ մոտավորապես որքան գումար եք ծրագրում ծախսել հանգստի ժամանակ։ Չեմ պլանավորել կոնկրետ իշքը։ Լավ, իսկ հանգստի ի՞նչ տեսակներ եք նախընտրում, հանգիստ թե ավելի պասիվ։ Հանգիստ։ Դե, չէ։ Այդ վրաստում ոն ավելի ժան էլի ես ինքան ասել։ Իսկ Հայաստանում արդեն մոտավոր պատկերացում ունեք որտեղ է գնալու հանգստանալու։ Ջերմուկ, Դիլիջան։ Մոտավորապես որքան գումար եք նախատեսում հանգստի համար։ Էդի բարթա։ Չգիտեմ, հա։ Դերսի հանգստին իհարկե Հայաստանում բավականին թանկ է գները։ Բայց կփորձենք տեղավորվել հնարավորության սահմաններում։ Մի մասը Հայաստանում, մի մասն էլ դուրս է, իհարկե։ Ամառայինը Հայաստանում, այն մի քեսն էլ կարելի է Եվրոպայում անցկացնել։ Իսկ մոտավորապես որքան գումար եք ծախսում հանգստի ժամանակ։ Դե 4-450,000 մոտավորապես, որը ինձ թվում է նորմալ բավարարում է բոլոր տեսակի ծախսերը։ Իսկ արտասահմանում հատկապես ի՞նչ տեսակի հանգիստ եք նախընտրում, ակտիվ թե ավելի ճանաչողական։ Չէ, ավելի ակտիվ։ Այո, ավելի շատ սիրում եմ մանգալը, մանգալ ոտքով երկար ճանապարհ անցնել։ Աշխատանքս նստակյաց է, գերադասում եմ նաև մի քիչ էլ մանգալուն տրամադրել ժամանակ։ Իսկ ծառայությունների մատուցման որակը, եթե համեմատենք Եվրոպայում եւ Հայաստանում, ի՞նչ։ Հիմա գիտեք, ինձ ոնց որ թե եկել են, բոլորը հավասարվել են, որովհետեւ ամեն դեպքում գումար ես վճարում եւ պահանջում ես, որպեսզի նորմալ ծառայություններ մատուցեն, ինձ թվում է բավարարում է։ Հասել են այդ մակարդակին, որ կարելի է, եթե վճարել եմ, ուրեմն իրավունք ունեմ նաև պահանջելու։ Այնպես որ նորմալ է։ Իսկ Երևանում հանգստի ի՞նչ տեսակ եք ծրագրում, պասիվ թե ավելի ակտիվ, միգուցե քաղաքից դուրս ընտանիքով գնալ։ Ակտիվ եւ պասիվ բոլորն էլ սիրում ենք, բոլոր տեսակի հանգիստները մեզ դուր է գալիս։ Գիտեք, ինչ շատ սիրում եմ Դիլիջան գնալ, ուղարկի այնպես է ստացվել, հիմա ծանոթներս այստեղ չեն, Մոսկվայում են բոլորը եւ գնալու տեղ չունեն։ Սովորաբար որտեղ եք հանգստանում, Հայաստանում թե արտասահմանում։ Տարբեր, լինում է եւ արտերկրի, լինում է եւ Հայաստան, ուղակի գործերի բերումով դեռ չեմ պլանավորել։ Իսկ գնային քաղաքականությունը, եթե համեմատենք Հայաստանում գներն ինչպիսին են։ Իհարկե Հայաստանի գները այնպիսին են, որ երբեմն մարդիկ ձգտում են այդ նույն գումարով գնալ այլտեղ հանգստանալ։ Ես որպես Հայաստանի քաղաքացի շատ կուզենայի, որ մեր լավ տեսարժան վայրերը, մեր Հայաստանում հանգստան գոտիները այնքան հասանելի լինեն, որ մենք մեր տնտեսությունը զարգացնենք եւ հանգստանանք մեր երկրում։ Հաստատ տեղեր կան, որ հայերը նույնիսկ գաղափար չունեն դրանց մասին։ Ես նույնպես իհարկե ծառայությունների մատուցման որակի առումով ինչ կասեիք։ Գինը համապատասխանում է ծառայության որակին։ Նու կարող եմ ասել, որ հարևան երկրում ընդհանրապես չի համապատասխանում ծառայության որակը եւ ընդհանրապես մատուցում չկա։ Ենթադրում եմ, մեր հայերը կարող են որակապես շատ արագ բարձրացնել այդ սահմանը եւ ունենանք եւ լավ որակ եւ նաեւ մաչելի գներ։
Նո հասանելի կներ ամեն դեպքում։ Եթե համեմատենք գնային քաղաքականությունը Հայաստանում հանգստավայրերի եւ արտասահմանում ձեր այցելած հանգստավայրերի գները։ Միանշանակ արտասահմանում ավելի թանկ է, եթե համեմատենք։ Չնայած իհարկե կապ ունի պիկ սեզոնա, թե չէ։